Ուրեմն ես եւ Ջուլիան ենք եւ գնում ենք բոմժ trip-ի Դուբայ։ Բարի բուն Իր չամադանում եւ իմը։ Այո։ Ուղղակի նայ, ես քո չամադանի հետ եմ բռնում, իսկ դու իմ։ Այո, մենք տենց ենք։ Մենք քույրեր ենք։ Լավ, ուշանում ենք արդեն։ Չգիտեմ։ Approximately 10 hours later. Առաջին գնում եմ էր։ Նա դեմքը մի նկարում։ Սա մեր վլոգում անպայման կլինի քո դեմքով բայը։ Զգուշացում եք։ Չեմ կարող։ Մեկ էլ տակից մի նկարի, пожалуйста։ Գոհ ես։ Այս կողմից կքայլես, որպեսզի ես կարողանամ նկարել, լավ։ Ասում եմ, Արենք առանց story համար, դե ես Если хочешь идти, иди. Если хочешь забыть, забудь. Только знай, что в конце пути. Մեղավոր ես դու, որ ես մենակ եմ։ Մենակ բոլոր թափառում եմ միշտ։ Մեղավոր ես։ Խորը հոգի ունես։ Հետո Եմ քնեմ։ Կամ ուզում եմ քնեմ, կամ ուզում եմ ուտեմ։ Դե կեր քնի, կեր քնի։ Այս պահին մենք գտնվում ենք աերոպորտում։ Ու չգիտեմ ինչ ենք անում իրականում։ Տա ինձ երեխեք։ Մենք ուզբեկ ենք ուղղակի։ Մեկ վայրկյան։ Այո, մենք ասել ենք, հա, զգում ենք, մենք զգում ենք ասեք, ազատության ասեք։ շունչը, քանի որ Հայաստանում չենք։ Այո։ Եվ շուտով արդեն կգնանք Բայց հյուրանոց։ Այո։ Էն բանը տեղն է։ Ինչը։ Դες մի անգամ։ Արամ ու Գարիկն ենք, բայց ես Գարիկն եմ։ Ես ոչ Արամն եմ, ոչ Գարիկը, ես եմ մենակ Պետրին։ ոչ եմ, ես մենակ խնդում եմ։ It's this. Which area? Tell me, please. Երեխեք ջան, մենք հիմա գտնվում ենք, չգիտեմ անգամ։ Բերանս բաց է, փակի, չի կարելի, սա ազգ է։ Ես իրան եմ նկարում, ինքը բույսերն է նկարում, բոմժ։ Մամաս ասում է՝ մի գնա դրա հետ։ Ես իրան եմ նկարում, ինքը բույսերն է նկարում, բոմժ։ Մամաս ասում է՝ մի գնա դրա հետ։ Ինչ բան ասես, որ չէ, հա։ Ամոթ քեզ։ Ուրեմն մենք նստել ենք մի տաքսի, որտեղ այս կինը խոսում է իր սիրածի հետ։ Հավանաբար սիրածի։ Չգիտեմ, սենց է։ Ֆլիրտային նոտա կա էլի մեջը։ Արաբերեն ֆլիրտ ենք զգում, արաբական ֆլիրտ։ Կարելի է տենց դուղի սարքեր, արաբական ֆլիրտ։ Կարող է կա։ Հիմա սիրած հետ խոսալով հասնելու Աբու Դաբի։ Ուր է այդ ծովը։ Ես ծով չտեսա։ Ծով չկա։ Խաբել ես ինձ։ Խաբել բերել եմ ստե։ Արա ուզում էր բռնաբարել, Հայաստանում բռնաբարել։ Պետք է պարտադիր բերեի Դուբայում։ Հայաստանից դուրս։ Ես հասկանում եմ, որ ես քո համար այդքան թանկ եմ, որ դու Դուբայում ուզում բռնաբարել, բայց ግን ሰው አሁንም ከሪም Ինձ մոտակայքում մետրո կա։ Իսկ դուք այդտեղ ձյան տա։ አንዳንዱ ይነቅላል። Ես հուսամ քո վլոգի մեջ այս ամբողջ խոսակցությունը ծայրից ծայր չի լինելու։ Հենց ծայրից ծայր։ አንድ ማታ ሳልነግርህ Լավ երեխեք, իջնում ենք բակա։ Yeah. At least a good one. Yeah, like not bad. Thank you so much. Thank you. Միշտ առաջ Ջոկել են որ մեր սենյակից է։ Hello, I'm from 1308 room. I would like to ask if we can have a hair dryer. Yeah. No, it's enough. Thank you so much. Thank you so much. Thank you. Այո։ Հիմա ձեզ համար կանենք room tour, սա է room-ը, վերջ։ Ես մայրիկիս վիդեո եմ անում։ Շատ cringe ա, մենք տեղը չենք գտնում ոչ մի բանի։ Ամեն ինչի համար սրան նրան հարցնում ենք։ Ու շատ խղճահարույց ձևով ասում thank you, thank you, thank you, thank you. Thank you guys. Մի հատ նորից, էլի։ 3 4. Красив. Որը краси, թե красиво։ Չէ, առաջինը։ Սկզբից։ Красиво. Ты вошла в мою грешную жизнь. Ոչ. Красиво. Ты ушла, Ушла из неё. Но играла, но играя. Разбила мне душу, а ведь это совсем не игрушка. Մի գոռա, որ մենք это сердце моё։ Քանի որ ես երկուշաբթի օրը կարաօկե չէի գնացել, այսօր պետք է տեղը հանեմ։ Լավ, մի վայրկյան ճամփեն նայենք, էլի խնդրում եմ։ Ես մտածում էի, որ մարդիկ այստեղ չեն քայլում ընդհանրապես, այլ միայն մեքենաներով են երթևեկում։ Վրովս անցել էր էսի։ Բայց փաստորեն ահագին մարդ կա քայլող, մենք միակը չենք։ Այո։ Եղանակը այսպես ասած նենց ոչինչ հաճելի է։ Այնտեղ մի տեսակ այնտեղ հաճելի Լաուրա կա, էլի։ Տես գաց։ Ա։ Մի հատ մարդով ինձ գնալու այս կյանքում, այս կապը։ Всё, գնացինք։ Կարոտը տարար։ Մերսի շատ։ Ես էլ քեզ։ Կենդանիները զգում են լավ մարդկանց։ Արի, էլ մի հատ։ Մի ոնց որ Դուբայ չլինենք։ Բա որտե՞ղ Ֆրանսիան։ Ուրեմն մենք այս պահին ընկել ենք դրախտ, որտեղ սաղ շոկոլադ է ու ինչ-որ քաղցր բաներ։ Ինձ սիրում եմ այս ֆոնին։ Հա։ Մենք չենք կարողանում ընտրել լայմ։ Այո, մանգո։ Իսկ անունը չգիտես։ Ես չեմ տարբերում։ Եվ ինձ ասել են, որ սա։ Հա, բայց սրանք տարբեր գներ են։ Դե ինչ անեմ, էս հասածը վերցնես։ Արի մի հատ էդի վերցրու։ Էսի մի կիլո է։ Դե փոքր է վերցրու։ Ճիշտ առաջնորդիս։ Սա Դե պիտի որ լավը լինի։ Հասած է շատ։ Արա դե։ Հարգելի հայրենակիցներ, ուրեմն մենք վերջապես փորձում ենք, ցույց կտաք, այս սառեցված մալինչկաները։ Այո։ Նայեք, աղջիկներ ջան։ Այո։ Ունենք S, M, L, XL, XXL։ Կատակ է։ Կարաս Կլի բացես։ Թոպիկին, հա, պիտի բացեմ, սպասում եմ ինչ-որ բան ասես։ Արա։ Դա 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 դա։ Ես պատում եմ սիրում։ Ասա գնա, էլի խնդրում եմ։ Արի։ Արի, լավ դե, դե չեմ կարող տշեմ։ Արի ստեղ, հա, արի մոտ։ Վայրենի ա։ Այնքան էլ մեծ է։ Այ ինչն ա մեծ։ Անդուր։ Անդուր դու ես։ Բացի։ Բացում։ Հələ նայ, վրանը դաժե գրած ա, որ արագ լեփեք։ Իսկ դու 6 ժամ գոռում ես։ Միշտ առաջ, հետ։ Արի ստեղ։ Ահա Այս նրանք։ սենց Ահա։ Անմակարդակ ընկերներ։ Ասա հեռու գնա ինձնից։ Արա կատու ա, դու անասուն ես։ Վայ։ Երդվում եմ, իմ կյանքում եղած մարդիկ այնպես ռեակցիաներ են տալիս այնպես բաների, որ ես պրոստը չեմ հավատում։ Իսկ այն բաները, որ պետք է ռեակցիա տալ, չեմ տալիս ռեակցիա։ Թթու է։ Թթու և սառը։ Սա թթու է։ Վեց դիրքով։ Իրական համով։ Որտեղ որ ստուգ է։ Ջուլիան և Լիանան Դուբայից։ Դագիտ Շամշյան, Բրազիլիա։ Հարգելի հեռուստադիտողներ, խնդրում եմ իմ տեսքին ուշադրություն չդարձնել։ Իմն էլ։ Ինչպես իսկական հայուհիներ, մենք Հայաստանից Դուբայ մեր հետ բերել ենք աղի բլիթ, քանի որ այսօր այդ օրն է, կամ աղի բլին։ Դեռ չի կարող բաց։ Ես չգիտեմ էլի։ Ես Կպատմես ունես, նորմալ կհիշես։ Ես երազ տեսնում եմ, բայց չեմ, երևի տեսնում եմ, բայց չեմ հիշում ընդհանրապես։ Հաստատ տեսնում ես, ցանկացած անձ իրեն հարգող, հիմա զզվելով ես ուտել ուզում եմ Ջովիանին։ Ես չեմ սիրում սրանք։ Գիտեք, այս ամբողջ Ես ռոլիկը երբ որ եղել եմ, հավաքվի, բան չեմ տեսել։ իրա դեմքը բոլոր վիդեոներում նույն ձև է, ինքը ամեն ինչից զզվում է այս կյանքում, կատուներից, մալինայից։ Մալինայից չէ, այդ մալինայից շոկոլադով։ Ես Դու իմ ով եմ, կարածր կծես։ իմ ապագա մարդը։ Բայց հանում ես իմ ատամը ջարդում եմ։ Ես չեմ կարող կծեմ։ Ատամը ջարդի։ Խնդրում եմ, էլի մենք ժամանակ չունենք։ Вообще աղի չի։ Հաշված ժամեր ունենք Իսկ քնելու։ աղի ձողիկը ավելի աղի կլիներ։ Շնորհակալություն ենք հայտնում MG սուպերմարկետներին։ Իրանց կդնենք որպես մեր սպոնսոր։ Մեր ամուսնության սպոնսոր։ Մի հատ բան պետք է անենք։ Ոնց որ հաց ուտեմ։ Համաս նորմալ հաց չենք կերել։ Ով։ Առավոտը նկարելու եմ result-ները։ Բարև, սիրելի հետևորդներ։ Լավ։ Այսօր օր երկուսն է։ Այս վլոգի տակ կգրվի որ օր երկու։ Եվ մենք էլի նույն ճանապարհով գնում ենք, բայց այս անգամ փորձում ենք հասնել ծով։ Հարց է կհասնենք թե ոչ, բայց մեծ հույսեր են կապում դրա հետ։ Այս պահին գնում ենք Starbucks-ի հետևից։ Մենք ընկել ենք ինչ-որ մի թաղամաս։ Իսկական համայնք ենք Հա, տեղափոխվել։ իսկական Մենք համայնք։ հասկացանք, որ մերը գազաններ են եղել։ Ամբողջ Դուբայում մի հատ կեղտ չկա, բայց այդտեղ ահագին կեղտոտ է։ Հնդիկներին չենք ուղղում հարցը, մենք ռասիստ չենք, բայց հետևությունը Լավ չէ, ուղղակի չգիտեմ Չէ, ինչ կա արի այստեղ։ ճիշտ եմ ասում։ Երդում եմ, ես հնդիկներին թվում է, որ մենք ինչ-որ հայտնի վլոգերներ ենք Իսպանիայից եկած, բայց մենք ընդամենը Հայաստանից անհայտ մարդիկ ենք։ Որ հույս էլ չունենք, որ հայտնի կդառնանք։ Կամ սեփական կապուտ։ Սակայն շուն ունեմ։ Ֆու, կակաշկայի հոտ էր։ Կարանամ հագնում, արա սրանք ռաժակ չունեն։ Արա սրանք ուզբեկ են։ Լսի, ոտդ մեծացել է երկու օրում։ No. I guess yes. Ինչ ինչ բառ ասեց ռաժոկին։ Երեքա իմ դուն չնկարես։ Նայեք, աղջիկներ ջան, ունենք բզուկի ես։ Ի դեպ ունենք լյուքս քոփիներ։ Ինչպես և մենք խոստացել ենք, հասել ենք Starbucks։ Հավես չկա դեռ խոսալու։ Քեզ քաքի դեմքով։ Եկեք կոմենտներում գրենք, թե ինչու է Ջուլիան քաքի դեմք։ Եկակ։ Կակաշկա։ Ընդունում եմ, կարևորը որ քաքի դեմքով է։ Մենք Starbucks-ից հետո մի քիչ հովացած, թեթևացած, հանգստացած գնում ենք beach։ Մեր վարորդի հետ անձնական։ Այո, շատ Սա էլ հորս Տեսլան է։ Yeah. Turn left on B89. Կիսել է իրենց խոսում։ Իրենց բանը Ալիսան։ Да. Крутой ли поворот налево? Շատ մունատ վարորդ է, даже բարևին չի պատասխանում։ Ես ինձ չի տեսնում։ Зато ավտոն լավն է։ Հա, երևի էդ է իրան տվել այդ ինքնագոհությունը։ Նյու Յորք։ There's nothing you can't do. Ես ինչի վրա ես խնդում։ Հեսա դուրս է շպրտել նրանց մեքենայից։ Քեզ։ Լուշը։ Ինչու՞։ Հնդլուշ։ Կարող եմ որ ասեմ իկով, ինքը հասկանա։ Ես ռասիստ չեմ, ընդհանրապես։ Ես ռասիստ չեմ, պրոստը որ ասեմ իկով, կարող է ինքը հասկանա, որ Ռոզի ավտո։ Թորս սորը։ Հələ կողքի կապույտ է։ Այ արա, Very, very cute. Զիկոտ ռոզվի չէր, հասկանում ես, ինքը սենց Մատիկա շծակներես քթիդ մեջ էր ուղղակի literally։ Ոչ, միայն ոչ քթիս մեջ է։ Խի չկա, ինչ ես թաքցնում քթիդ մեջ։ Մոռացա ինչ էի ասում։ Ասում էի ղզիկոտ ռոզվի չի այն։ Էնի՞։ Հա։ Իսկ այս առավոտվանը։ Այն մատովին Bright սիրուն էր։ ռոզվի էր էլի։ Այն մատովին սիրուն։ Չէ, այս մեկ ավելի լավն էր։ Դենիզ, Ես այսպես էս քեզ են։ մեծ մեքենաներ եմ սիրում պարզապես։ Լայք եք ռոս։ Եկեք հասնենք 10,000-ի։ Սեղմեք աջ կողմի զանգակին, Եվ կոմենտում գրեք, թե ինչ եք կերել այսօր։ որպեսզի մենք էլ կողմնորոշվենք ինչ ուտել այսօր։ Արի TikTok live մտնենք։ Давай։ Երեխեք, չգիտեմ ինչ կա բա։ Պատմեք ինչպես է անցել ձեր օրը։ Մեր հիանալի։ Դեռ անցնում է։ Հուսով ենք, որ կա։ Արևը կորավ։ Ջուլիան անդադ դա է ասում, չնկատելով, որ արևը կորում և հետ է գալիս։ Вообще։ Բայց Արևը օրը շարժվում է, պրծավ։ գիտես։ Արդեն։ Չի պրծել, երկուսն ա դեռ, մենք մինչև 6-ը կարող ենք չոփիկ անել։ Եղեք, Սիրում ենք, սիրել ենք, սիրելու ենք։ Օգնիր մեզ, մի վերադարձ իրական։ Ամեն։ Լավ էլի, Արմեն։ Հեսա կլաց։ Օխ, չի, լիքը տկլոր տղերք կա։ Պակա։ Հարգելի ներկաներ, մենք հասանք։ Սա մեր մորքուրը։ Գնում ենք։ Սիրելի մորքուր։ Ճղված է։ Ուղղակի սևա չի երևում։ Նա վազում է։ Ես հասկացա, ես նախընտրում եմ գեյերին։ Բայց ցավոք նրանք ինձ չեն նախընտրում, որովհետև նրանք նախընտրում են այլ գեյերին։ Ուրեմն, մենք առել ենք այսպիսի լիչի, լիչի միրգ, այո, Լիչնի միրգ։ որը պետք է այսպես կլպել։ Իրականում ինքը պիտի որ պինդ լիներ կեղևը, բայց չէ։ Ես արդեն համը տեսել եմ, բայց չեմ հավանել։ Հեսա գցել։ Բաց գույն, թափանցիկ։ Եվ մեջը ունի կորիզ, որը չգիտեմ ուտելու ա թե չէ։ Մի հատ զգա։ Եվ ունի, այո, այսպիսի կորիզ իր մեջ, որը չգիտեմ ինչ ա իրանից ներկայացնում։ 2.2 կիլոմետր։ Red line, բայց red line-ը այդ ինչ ա։ Ուրեմն, հարգելի սիրելիներ, չնայած որ Ջուլիանը այս պահին աուտիզմով է տարավ։ Ասիր ինչը։ Այդպիսին Դա չեմ։ ունեմ։ Ա, դա ունեմ։ Ա, այդպիսին չեմ, կանե աուտիզմ չէ, բայց դա ունե։ В общем, մենք եկել ենք հաց ուտելու, ու ես ինձ Քունուստանում ոնց որ 5 ժամ արևի տակ լողացել եմ։ Քունուստանում չէր, ես Շատ անջատված։ քայլել ենք մենք մինչև այստեղ հասնելը։ Եվ մենք այստեղ եկել ենք այս վայրը, կոչվում է Dynamite։ Եվ մենք պատվիրել ենք բուրգեր հավով, Double։ Double։ Բայց double-ը ամեն մեկիս համար չէ։ Պրոստը share անելու համար։ Այո, որտեվ sharing is Just caring։ to know։ Եվ shrimp էր։ Հələ այնտեղ նայ։ Հա, ու հիմա ուզում ենք հասկանանք, օքեյ, կեսը ոտով եկանք, հասանք ստե, համարյա մի ձև։ Բա ոնց ենք հետ գնալու։ Այդքան փող չկա տաքսի։ Հաստատ մենք սա ենք ուզում։ Դու սա ես ուզում։ Մեր food vlogger-ուհին է Հայաստանի ամենահայտնի։ Ու ես ամենահայտնի, չգիտեմ, Ուտողը։ Լավ, հաջող։ Հա, ի դեպ երկրորդ օրն է, ես ու Ջուլիան հələ չենք ծխել իրար։ Հələ ձգում ենք։ Եսի շատ տոքսիկ ես, ես միակ լավ զույգն եմ լինելու քո կյանքում, հետ դու կձգես։ Սա այն չէ, ինչ որ ես մտածում եմ, բայց Это не shrimps։ Это shrimps։ Ես չեմ կարող սա վերցնեմ, ես մտածում եմ, հեսա այս պատարագակները կջարդվեն։ Ձեռքով կուտամ։ Շատ լավն է։ բեր։ Ես կյանքում վատ բան չեմ առաջարկել, ուղղակի ինքը անճաշակ է։ Ուղղակի այս medium կծուն է։ Ինձ օքեյ է։ Որ չէ, ասում ես միջին կծուն է։ Որ ես միջին կծուն է, բա շատ կծուն որն է։ Եթե ի դեպ սիրում եք շրիմփեր եւ Դուբայում չեք մեր պես բոմժավատանում, Հայաստանում իմ ամենասիրած տեղերում դորսում շրիմփեր կան շատ համով, կարող եք։ Դու ել Իմ անձնական գայդը։ Այո։ Ես սա չեմ ուտում կներես։ Երեխեք, միշտ կերեք շրիմփ։ Եղեք տղամարդ, սկսեք զրոյից։ Ուղղակի մեկ էլ ընտրեք ինձ, որտեվ ես ձեր կյանքի լավագույն որոշումը կլինի։ Մերսի։ Ինձնից առաջ քո կյանքում այսքան լավ բան եղել էր։ Դու բերեցիր իմ ամբողջ լաքը։ Սարկազմը զգում եք։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Իհարկե ամենայն անկեղծությամբ պիտի ասես։ Կուրծքս տեսնում եք։ Ճիշտն ասած ոչ, կարող ես բացել, տեսնենք։ Միայն սուտ խոստումներ ես տալիս։ Սա դեռ կրծքից տեղ է։ Հուզված եմ։ Գնայք։ Շատ կծու է։ Yeah. Thank you. Մենք մեզ կատարյալ բոմժ ենք զգում։ Իրականում հենց տպավորություն է, որ տակից շիշիկ արած եմ և փորձել եմ հնարավորինս փակել այդ հանգամանքը, թաքցնել։ Հա? Գրեցիր մեր Լիսայի տետրում։ Ինչքան էր։ Ընդհանուր գրի, էլի։ The next station is Հարգելի հեռուստադիտողներ, մի փոքր կնճոռ ենք, մի քիչ շատ, ճիշտն ասած, բայց այս պահին մետրոյում ենք ու այս քանի ժամը այդ էինք անում իրականում, մետրո ենք գնում, հիմա էլ 65-րդ կայարանն ենք թողում, արդեն հասնում ենք Գերմանիայի Բեռլինի պատի մոտ, գրավում ենք Գերմանիան։ Խոսքեր չունենք ասելու, շարունակեք հետևել մեզ։ Հապա շատ հետաքրքիր վլոգ է, այս նայ։ Կարող ենք unboxing էլ անենք։ Չնայած արել ենք մի հատ։ Չենք արել, պրոստը ասել ենք բան ենք արել, շոփինգ ենք արել։ Խանութում ենք արել էս։ Այն որ կոշիկ էր հագնում։ Կանչվում է։ Ես նկատի ունեի Մալինան, այսօրվա մերքերը։ Բայց այո, մենք երկուշաբթի օրը շոփինգ ենք գնալու, դե դուք էլ եք մեր հետ գալու։ Ես առանց կնկարեմ, Ջուլիան առանց։ Գալու եք, միասին գին գցենք։ Չնայած դժվար Դուբայում որոնք գին գցեն, բայց Դե։ փորձենք։ Խոսքի մտնում ես բան, Sephora գին ես գցում։ Խնդրում եմ, էլի ես տուշ 2 դոլարով ծախել։ Ոտերս լրիվ օվազան։ Ոտեր լրիվ օվազան երեխեք։ المحطة القادمة هي دانوب. The next station is Գնալու ենք լողանալու, դուք նույնպես կարող եք մեզ հետ գալ լողանալու։ Այո, սպասեք մեզ։ Հետո նոր ժամանակ, հետո կասենք, լավ։ Հարգելի հեռուստադիտողներ, այ առանց ակնոց լավ է։ Ստում կճանաչեք, ես այսպես թե այնպես կարմիր մազերով եմ միշտ։ Ակնոց չի, որ պետք է գեղեցկացնի մազ։ Այո։ Մենք այսօր եկել ենք մեր հոթելի բասեյն։ Գիտեմ, Մի արաբ չկա։ մի գեղեցիկ արաբ չկա։ Ու այսօր ոչ մի բան չենք անելու։ Իրական անելու ենք, բայց ուշոտ։ Այնպես որ հետևեք մեր ալիք։ Էշություններին տեսնելու համար։ Պինի կա դե։ В общем, կենդանիներին ինչ որ։ Ի դեպ ձեր նախկինները չկան այդ կենդանիների մեջ, որտեղ ջրային կենդանիների մասին է խոսքը։ Ձեր նախկինները չեն կարող լողալ անգամ։ Իսկ անասնաֆերմա չկա, այստեղ գնանք մեր նախկինների։ Գնալու ենք բան։ Անապատ, այնտեղի կենդանիներին վայրի կտեսնենք։ Վայրի ուղտերին։ Կքշենք նրանց։ Այո։ Օձերին և կարիճներին կտեսնենք, ձեր նախկին ընկերուհիներին կտեսնենք այնտեղ։ Կամ ներկա։ Կամ ներկա, որի մասին դուք չգիտեք, այս տարի, այդ տարին ա, կարմիչսկի տարի ա, երեխեք, բաժանվեք այդ տոքսիկներից։ Ես էլ պետք ա տենց անեմ։ Ջուլիան քանի որ ինձ ունի, ես տոքսիկ չեմ, այսինքն մենք երկուսով ենք տոքսիկ, մենք հասկանում ենք։ Հա, այդ օքեյ։ Միշտ առաջորդիս։ Մենք եկել ենք մեր հյուրանոցի կողքը գտնվող արաբական ռեստորան հաց ուտելու տեղ, ու մեզ հյուրասիրում են այսպիսի բան։ Սուպ ա ինչ որ։ Հյուրասիրելը ո՞րն ա, երևի իրանց մոտ սովորույթ ա, որ բոլոր հյուրերին սկզբում իրանք դա են տալիս։ Մի հատ դեմք էլի նայեք։ Ամեն օր նույն դեմքով ա։ Կլինի կամերայում իմ դեմքը չերևա։ Իմ սերը ես եմ, ես եմ։ Դու ինձ երբեք էլ չես սիրել։ Վայ, կներեք։ Ես երան։ Յանի չիմանայի։ Սա հալվայի նման է, այսպես, փխրուն։ Հալվայի խոսում է։ Մեջը շոկոլադ։ Հայ կներեք, ես չեմ կարող համ ուտեմ, համ նկարեմ, կարող գիտեք, ծննդյան արող։ Մի վայրկյան տիկի ֆոկուսը չի բռնում այդպես։ Որևէ բան չփոխվեց իր դեմքի վրա։ Էսի, բայց վատը չի։ Հա։ Դուրս եկավ։ Դեմքս փոխվեց։ Նայեք, էսա ինձ էլ ա ուտելու, մաքրելու այդ պատարագը ու և ուտի։ Երեխեք, չգիտեմ, լավ կզանգեմ։ Կեր, թե չէ լրիվ ուտելու եմ։ Տեսնում եմ։ Աղացիր։ Դուրը շատ ա եկել։ But it's really nice. Շատ համով ա։ Հա, ասում ա նկարեմ, նկարեմ, բայց հենց նկարում եմ, ոչինչ չի անում, մտնում ա հեռախոսի մեջ։ Նկարում եմ։ Սրբում ա, սրբում։ Պետք է սրանից պատվիրենք մի վեց հատ։ Ես գալու եմ սրանից էլի ուտեմ ստեղ։ Ես ախպեր, մենակ արի։ Ես կարամ գնամ ուրիշ համարում եմ, ավելի լավ։ Նոր ընկերուհու տասը։ Դու ես իմ ընկերուհի։ Նայեք, աղջիկներ, մենք դուրս եկանք։ Քիքետ ունենք ակվարիումի, գնում ենք այնտեղ, տեսնենք ինչ կենդանիներ են մեզ սպասում։ Բառերը չեմ հիշում։ Բառերը չեմ հիշում այդ երգի։ Մշո դաշտեր շողնե պատեր։ Այսպես պատումի ազրված ենք։ Սազում եմ դուսը։ Չգիտեմ, այնքան տխուր եմ։ Գիտես, ամեն ինչ կարող եմ փոխել։ Որ լքելու ենք։ Բացի այս պատը։ Что поделаешь։ Աչի մազերս տենց էլ չեղան։ Քանի որ մենք հասկացանք, որ Դուբայում մեր ամենասիրելի վայրը դա մետրոն է, մենք կրկին վերադարձել ենք մետրո, մեր իրական վայրը, այդտեղ, որտեղ we belong։ Հեսա կասեն անջատեք, հա, էդ, բայց մենք չենք անջատի։ Հակարեխեք։ բայց ուրեմն տղա, եկել ենք այս ակվարիումի մոտ, որտեղ տեսնում եք լիքը Մի քանի անգամ իրար վրա մուննատ գալուց հետո վերջապես գտանք այս վայրը։ Երեխեք, չգիտեմ։ Նայեք, եթե ճամփորդությունից հետո ընկերությունը պահպանվում է, ուրեմն այն իրական է։ Տեսնենք արդյոք այն կպահպանվի։ Տեսնենք survive կանենք թե չէ։ Միշտ առաջորդիս։ Փորձի չանեմ survive։ Մենք եկել ենք վերջապես այս աշխարհ։ В общем, ու այստեղ Կապույտի մեջ ու շուշոտ այսպես արաբական vibe-երով առաջ ենք շարժվում որդիս։ Ուր են ձկները։ Չեմ տեսնում ձեր ձեռքերը։ Չկան, այն որ սենց ցույց տամ իրանց։ Այս ընթացքում մենք հոր թափեցինք։ Սակայն հետո Ժանի բարեշեցինք։ Այդ ենք մենք։ Իսկական ընկերությունը հաղթահարում է ամեն ինչ, ամեն ինչ։ Դե հիմա տարբեր մարդիկ ենք, օքա, այդպես։ Դա վրոդի նույն մարդը չենք իրոք ֆիզիկապես էլ։ Հիմա քայլում ենք այս ամենի միջով։ Չգիտեմ, երեխեք, եթե էսի վլոգ չի դառա վերջում, հեռախոսից գիգաբայթերը պրծան։ Ճիշտն ասած։ Ինչ կասեք։ Դուք չեք զգա երբեք մեր ոտերի տակի ցավը, որ հիմա մենք ապրում ենք և մնացած բոլոր հոգու ճիչերը։ Այո, սակայն միշտ առաջ, որդիս։ Որդիս։ Yes. Մեր ուզողներն էին, ուղղակի հեռու են իրենց մի քիչ պահում։ Բայց դե չեն համարձակվում մոտենալ։ Այո, այո, այդպես էլ կարող ենք համարել։ Չգիտեմ։ Օր 3-ն էր, էսի։ Համարյա էլի։ Էնի կես օր բան։ Լսվում ա իսկ։ Ճիշտ ենք գնում, հա։ Լսվում ա տնաս։ Այսքան հաչոցներս լսվում ա։ Էս խի կորավ։ Այ լավ էլի, Արմեն, հեսա կլացի։ Չի կորի, լավ, հեսա կտա։ Մենք սենց ենք եկել։ Մենք սենց չենք եկել։ Սենց անցել ենք։ Մենք սենց չենք եկել։ Իսկ թվաց դու ուրիշ ճանապարհ ես տանում։ Միշտ հետ որդիս։ Լսի, չէ, մենք էս սուպերմարկետը չէինք տեսել։ Կարող են մեջն ա։ Չէ, չեմ կարծում։ Հեսա, նայ։ Դուք էլ նայեք, ախ, խոտ։ Այսպես է խոտը։ Միշտ հետ։ Կրկին հետ, որդիս։ Այստեղից է երևի։ Երևի, բայց դա նշանակում է, որ մետրոն փակվել է արդեն։ Այս, մենք ուղղակի մի քիչ միշտ դեբիլ որդիս։ Հեսա, ճիշտ է ասում են մետրո լինք Դուբայ Մոլ։ Այստեղ էլ ա տենց ցույց տալիս, ուղղակի 9 րոպե դեռ պետք ա գալ։ Այսինքն այն էսկալատորավարներով պետք է մենք գնանք։ Բայց մինչև մենք էսկալատորներով այդպես դանդաղ գնանք, ժամը 12-ը կգա։ Բայց հələ ժամը 10:30 չի։ 11:05 է։ Նոր 10-ն էր։ Это было давно։ Մենք հիմա ոնց հասկացել եք այս ժամանոց վլոգից, 8-րդ ժամին ենք հասել, դուք շնորհավորում ենք և լսում եք այս բանը Հայկոյի վերևը հիմա բոլորս միասին։ Չեմ տեսնում ձեր ձեռքերն այլ այսպես ասում հենց նա։ Հիմա բոլորս ենք Դե սպասի կրկներքի։ Հնդիկ համայնքի հետ գնացինք։ Վերև, այո, սիրո ճամփով դեպի վերև։ Ես ու դու սիրով վերև։ Մեր մեջի երգողը ինքն է։ Տիեզերքը։ Ի դեպ, հինգշաբթի օրերը կարող եք այցելել Ռաշպա։ Փորձել ձեր ձայնային տվյալները։ Նախ դերը չփորձեք, որտեղ ես սովորաբար դիմում չեմ ագարպես արում բան։ Excuse me. Protein? Tomorrow we will need it. Yeah, thank you. В общем, Այստեղ են ամեն օր հարցնում են, մենք ամեն օր ասում վաղը։ Օր չգիտեմ ինչ։ Չորրորդ։ Չորրորդ։ Մենք գնում ենք մոլ։ Опять. Իդել։ Мается в темноте։ Այսօր Ի դեպ, կարաոկե ամեն հինգշաբթի։ Very cringe. Իրանց այս խալերը սպանում են։ Baby, why? Ոայ, ես մեռնում եմ այս հնդիկների հոտերից։ Այն բանից ուտենք ստե։ Ուտենք опять։ Հա։ Միտել։ Չիզովը։ Հա, բայց բաց է էսի։ How much money that you can live happily alive? Պարով թե շոկոլադով։ Արի մի հատ պարով, մի հատ շոկոլադով։ Սա բրթեր արած։ Hello. Մենակ մտնենք ստեղ ու այս արաբները։ Դա նստի ստեղ, ստեղ։ Պարոն կոկ, ստեղ։ Ուղղակի վախում եմ մենակ նստեմ։ Հո երեխեք, չի տեսել որ փակել եմ ձեզ, կներեք։ Այսքան ժամանակ փակենք խոսում։ Ոչ, էս մի հատվածն է։ Մենք սենց տեսեք, որտեղ հետո գնջի նման ենք լինելու։ Այո։ Չնայած մենք հույս ունենք, որ երեկոյան կարող էինք նկարվել, բայց կարծում եմ դա չի լինի։ Մի՞։ Թե մի հատ է, մի հատ, ա? Չէ։ One cheese kunafa and one chocolate kunafa, please. Thank you. Ոй ջան։ Այո, շատ տարօրինակ անուններ են ի դեպ։ Կինոքումիա։ Արա, այդ կինոքումիան պիտի մտնեմ, բայց ես մի հատ ընկերուհուս երեխուն պիտի բան առնեմ։ Լավ, thank you. No. Tea? No, thank you. Վայ, ռուքսակով են, այստեղ երեխեք չի տեսել ընդհանրապես։ Էսի կապույտ թարցիչաներ կան այսօր առնելու։ Ես էլ եմ սիրում, մեկ էլ, այո, Ես չեմ սիրում։ Բանը, և կարիճնիվի, բայց ես մի անգամ կարիճնիվի նայում էի Փարիզում, բայց շատ թանկ էր, համար 15 հազարի կարգի էր, լավը, որը երևում էր։ Բաները, դու մենակ մատիտ ես քսում։ Ինչի մատիտ։ Աշկի։ Չէ, eyeliner էլ եմ քսում։ Sephora-ի eyeliner-ները շատ լավն են։ Ես Ոչ դրանք թե եմ հիմա քսում մի գունավոր։ քանի հատ լավ ունեն։ Հա, գունավոր, գունավոր կար։ Գունավոր ասելով, Շատ թույն գույներ են, որտեվ հիմա կապույտ է ու մատիտ է, էլի, այլ Նայեք, աղջիկներ։ Նայեք, աղջիկներ, ճիշտ է, այդքան էլ հավասար չեմ սկսել ու դեմքս կիսաուռած վիճակով է։ Բայց բոլոր այն հանդիսատեսը, ովքեր Հայաստանում սպասում են ինձ, որ ես գնամ ստրիլկա նկարեմ, մոռացեք այդ մասին, լավ։ Այստեղ ավելի է մոռացել դա։ Շատ բարակ եմ նկարում։ Դու շատ սիրում ես անում, ես չեմ հասկանում ոնց ես դու դա անում, քանի որ ես մի հատ սենց ծայրից անում եմ, հետո հասկանում եմ, որ անհավասար է, հետո սենց մի հատ խորացնում եմ, էլի տանում եմ, սենց ինչ-որ տանում եմ, տանում Ես քանի որ ջահել վախ էմո էի, Էս ինչ հա, էս էմո ինչ էի, այդ ժամանակ ես ահավոր վատ է վիզուալ Չգիտեի դրա մասին։ Եթե էմո լինեի, ես գցած կլինեի հիմա, բայց չեմ չափ երևան։ Լավ, Դեռ ուշ չէ։ Չէ։ Տարիք ունեն ինչ-որ գցելու։ Դեմս արաբ էմոներ կան։ Լավ։ Այն տղան շատ ուշադրությամբ, հետաքրքրությամբ նայում է մեզ։ Կարող մեր վլոգում հանդիսանա որպես երրորդ անձ։ Մեզ սուպ չտաք, էլի խնդրում եմ։ Էլի աղբոր պես։ Կարող է թիներ իրան, որ առաջարկեց, ասես թի կուզեք։ Naughty, naughty. You're naughty. You're so naughty girl. Naughty, naughty. We are naughty girls. Naughty. No. No, naughty, no cheese. Չէ, cheese-ը մեր չէր, բայց Այո, cheese-ը միշտ այն կա։ Cheese-ը Լիանինն է։ Ինչ-որ բան է պատմում, գիտեք, երեխեք։ Ստրիլկա ես չէի նկարում շատ շուտ։ Ինչ։ Ոչ, այտենց երկրորդ կուրսից մի հատ ընկերուհի ունեմ, Ալոն, բարևում եմ քեզ։ Մենք երկուսը կարմիր մազեր ունենք եւ ունենք մինչեւ հիմա, ու որ դրսում քայլում ենք, սա ասենց նայում են։ Ոչ, մենք քույրեր չենք։ Երկու քույր ենք։ Ինչպես նաև բոլոր այն ֆիզֆակի տղաները, ովքեր միշտ մտածել են, որ իմ մազերը բնատուր կարմիր է եղել, դուք դեբիլ եք։ Շնորհակալություն։ Հա, այդ աղջիկը սկսեց ինձ սովորացնել, ոնց նկարեմ ստրիլկա։ Ողջունում եմ Լոռի մեր բոլոր հայրենակիցներին։ Միշտ առաջ լոռեցիներ։ Զիմլակներ։ Այսօր ուրիշ ձև է սկսվել, հա։ Սիրուն, հա։ Հա։ Ավելի սիրուն է, չէ՞։ Ինձ մի տեսակ Դե սենց կանացի է։ Այո։ Իմ աչքերը քիչ քսած ինձ սազում է, երբ որ այսպես տարբեր բաներ չեմ անում։ Իրականում հա։ Բայց պամադը լավ է։ Այո, մուգ ա մի տեսակ պամադաս այսօր, ընդգծված։ Արաբուհի ես լրիվ ես։ Լավ, երեխեք, Հաբիբի, այստեղ են արդեն շատ come to Dubai։ Սիրում ենք ձեզ։ Խաբում ա։ Այդ երկու հոգին, ով նայում է մեզ, սիրում է Ատում ա, ատում ա բոլորին։ Իրական հա։ Կփաստեմ, մարդիկ կան, ովքեր կփաստեն, որ ես ատում եմ բոլորին։ Ես փաստում եմ, ինքը ատում ա։ Սիրում եմ ձեզ, ինչ Իմ խաբել։ soulmate-ը Երբևէ ոչ ոք թող չխաբվի իրա սիրում եմ քեզին։ Ես էլ եմ խաբվել։ Ինչ եմ շահել։ Trip դեպի Դուբայ։ Արդար ա, ժողովուրդ, արդար ա, խաղացեք։ Սիրում եմ ձեզ, երեխեք, իրոք, իրոք, սրտանց սիրում եմ։ Երեխեք, կներեք, որ ձեզ մենակ ենք թողել այսօր, բայց չենք ձգում, ուղղակի չենք ձգում։ Չգիտեմ։ Մենակ մեր Մենք մետրո չէ, էսկալատրի վրա ենք, ինչպես տեսնում եք, մեզ վերևից են նայում։ Բայց մենք միշտ վերևում ենք։ Քյասություն սա միշտ։ Առավոտը էմո է, հիմա քյաս։ Ուղղակի Ուղղակի հոգնած ենք։ Այսքանը։ Այսպես ֆրանկ։ Հարգելի հեռուստադիտողներ, Ջուլիան և իր ոտքը։ Խի, Ջուլիա։ Խի։ Ինչ ա եղել։ Չես հասկանում իմ հոգու թրթիռը։ Մենք քանի որ պետք է արթնանանք ժամը 5-ին, չգիտեմ ոնց ենք անելու, որովհետև ժամը 1-ն է։ Միշտ առաջ։ Կարևոր է, ժամն էլ է առաջ գնում միշտ։ Տարբերություն մեր քնելու սովորությունների։ Այստեղ դժը չեմ ուզում ցույց տամ այս խոզությունը, բայց լավ։ Նայեք։ Նայեք, տեսեք ով ենք մենք իրականում։ Դրա համար էլ մինչև այսօր պրոստը իրար հետ ենք գնում ինչ որտեղ, այլ ոչ թե մեր ընկերների։ Ընկեր։ Boyfriend։ Հա, ընկեր, գրքասեր ընկեր։ Գրքասեր։ Հիմա հարց։ Գրքասեր ընկերներ, թե կրքասեր ընկերներ։ Խնդրում եմ կոմենտներում գրեք։ Գրքասեր ընկերներ, թե կրքասեր ընկերներ։ Բարև աղջիկներ։ Եվ մնացած բոլորը, ովքեր այստեղ են։ Առավոտյան ժամը քանիսն է։ 6-ին 10 է պակաս։ Մենք դուրս ենք եկել։ Գնում ենք անապատ։ Կհանդիպենք։ Բարև։ Մենք փոխել ենք մեր կրոնը։ Մենք մուսուլման ենք այսօրվանից, բայց ես մեկ հատ շներին սիրում եմ։ Ես էլ ինչպես տեսնում եք, դեմքս բաց եմ, так что կոնսերվատիվ չեմ։ Վերջապես փակեց իրան ժողովուրդը։ Շատ լավ պետք է վերջապես դու լինես։ Քամի է։ Մշուշ է։ Մեջից ըննենք։ Դու Սաիդն ես։ Ժադին է։ Դու բանն ես, Զորայդն ես լրիվ, ներրորի Հաբիբի Դիմանում եմ քեզ։ Շատ ինչ ես հաստատ։ Ժադին եմ։ Դու մաքսիմում կորած ախպեր ես կլոնի։ Ինչ էլ անգիտ հիշում ա լրիվ։ Խիա իմ էս մասը սենց դուրս է գալ։ Բոլորն էլ տենց է։ Վրես ազդում է այդ ուռածը։ Այդ ուռածը վրես ազդում է։ Նայ։ Այ, լռի էլի իրոք։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ, չգիտեմ, խի ա անձրև գալի Դուբայում, երևի խնդիրը մեր մեջ է։ Տենց։ Ինչ ես, քո լևի էջերին համար ես վլոգ նկարում։ Այո։ Այդպես է, էլի, ընկերությունը այդպիսի բան է։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք ինչ կարելի է ուտել вообще։ Չգիտեմ, երեխեք, մի վայրկյան։ Երեխեք, չգիտեմ, դուք կարող եք մտածեք, հիմա ես Անտարկտիդայում եմ գտնվում, բայց ոչ, մենք Դուբայում ենք։ Հələ մազերս, հələ մազերը։ Լապլանդիա։ Կամ Լապլանդիա։ Պրոստը Լապլանդիայում անձրև է։ Անձրև չի։ Վայրկյան, էլի, մի հատ արի էս կողմս, էլի։ Աջ թե ձախ, քայլում ես հպարտ։ Երեխեք, չգիտեմ, երևի վերջին 40 տարվա մեջ Դուբայում երբեք անձրև չի եկել, բացի այս։ Չգիտեմ, աբիդնի է, էլի երեխեք, չգիտեմ։ Իրոք։ Վարդի նման շուրթերը, ժպտում են իրար։ Արա, ի՞նչ ա, ի՞նչ ա։ В общем, այս Ստոկհոլմյան Դուբայում մենք տեղ ենք ման գալիս հաց ուտելու again։ Ինչպես միշտ։ Ուստի ես չգիտեմ, էլի, ասենք, որտեղ կարելի է հաց ուտել։ Կամ ինչ ուտել, հո սա որը բուրգեր չես ուտելու։ Կամ իրանց փլավները։ Իրանց փլավները առավել ևս։ Ես դեռ չեմ կարող ուտել։ Երեխեք, չեմ հավատում, որ այսպիսի անձրև է գալիս։ Հեսա դպրոց բան, դեռ փակելու։ Я в ахуе։ Երեխեք, հիմա մի հատ կարևոր պատմություն պատմեմ, ես այնց բան կյանքում չէի արել, բայց դա։ Ուրեմն մի օր լռված ենք Ռաշում, ու իմ ընկերներից մեկը ասում է, արի գնանք Մոցարտ, կարաոկե երգենք։ Մոցարտ։ Այո, Մոցարտ։ Ասում եմ, գիտես ինչ, արի գնանք։ Գնում ենք, այնտեղ դե ինձ թվում է պատկերացնում եք ինչ միջավայր է, մեր երկրորդ տան, մեր Ռաշի պես չի այնտեղ։ Այնտեղ ով ասես կա, ով ասես։ Բարես մասը։ Բայց ոչ այդքան լավ մասը է, դա մի անգամից ասեմ։ В общем, սաղ ինչ որ սենց ռուսական շանսոն են երգում, որին ես իրական կողմ եմ, դա տարիքային է, բայց օբշի շատ վուլգար տպեր են։ Ու ես, հա, ի դեպ Մոցարտում հələ են հաստ բաներից կա, գրքույկներից են, որ կարաոկեի երգես։ Ու ես ընդ տեմ եմ даже Red Hot Chili Peppers, երեխեք, լացում էի։ Բայց ես ասում եմ, ես Amy Winehouse մի հատ կկլկլցնեմ իմ հայրենակիցների համար։ Եվ ես դա անում եմ։ Այդպես Back to Black եմ երգում Մոցարտում։ Բոլորը ասենց բրավո։ Ֆանատների բանակն է այնտեղ։ Բարի օր, մեր սիրելի հետևորդներ։ Եթե հետևող կա մեզ, իհարկե։ Ինչպես տեսնում եք կամ նկատում եք կամ հիշում եք, մենք նորից ասում ենք այս նույն տեղով։ Այսօր շատ լավ եղանակ է, այսպես սիրառատ եղանակ, արևառատ, արևաշատ, սիրառատ, ու մենք գնում ենք ծով։ Հուսամ կհասնենք տեղ մի 2 ժամից։ Եթե սենց գնանք։ Բայց երկար չի, եթե պիտի մի հատ station-ում նստենք։ Երկու։ Ոնց որ երկու station է։ Հիմա առաջինը ո՞րն է, հիշում, այսինքն։ Պետք է նայեմ, screen եմ արել, չեմ հիշում։ Հիմա կնայենք։ Առայժմ պաչիկներ։ Երեխեք, ուրեմն մենք հիմա գտնվում ենք Մինիսոյում, Դուբայի։ Ջուլիան նայում է դուխի։ Ես ինչ եմ առել Մինիսոյից, եղուն կտրելու բան, քանի որ ես շիլակ չեմ անում և նմանատիպ բաներ, ես միշտ եղուններս պետք է կտրեմ, այսինքն, որովհետև կեսից ճաքում եմ, ինչպես տեսնում եք, ու առա, լավն է, հա, ու առա ամենաէժան երկու հատանոց, ուզում եք, Ջրահարսա։ Առա ամենաէժան եղուն կտրելու բանը, որը որ վարդագույն է։ Շատ ուրախ եմ իմ գնումից այս միշտ առաջ։ Երեխեք, չգիտեմ։ Ջուլիան շոյում է, ուղղակի։ Իր ամեն ինչը ավարտում է շոյելով։ Պրոստը։ Այնքան սիրում եմ ձեզ, երեխեք։ Այնքան թանկ եք դուք ինձ համար։ Որ դրանք համով են երևի, գիտես, որ անընդհատ տարբեր տեղերում կան։ Ես տեսել եմ դա ինչ-որ մի տեղ, բայց չեմ հիշում։ Մեր հայրենակիցներն են, մեր արաբները, իմ ամուսինները։ Օ, այդ վլոգից պետք է անենք։ Այն որ այն աղջիկը գնում է տղերքին, ասում է. Hi mom, this is my husband։ Կասի Ալլա, կասի Ալլա։ Forever։ Ո, ինչ լավ կլիներ, պահեն ինձ forever ստեղ, որպես wife։ Այո, մենք ուղղակի մի փոքր չտեսանք, բայց դա կանցնի կարծում եմ ժամանակ հետ, երբ որ տեսնենք արդեն։ Ամեն ինչ հնարավոր չէ այս կյանքում տեսնելու, ամեն անգամ դու ինչ-որ մի բանի համար չտեսես։ Դե գոնե Bentley կամ Porsche-ի համար եղել, բայց ոչ դրա, որ մենք առել ենք Ջուլի տենց բան։ Ինչ էժան է։ Մերը քանի գրամ էր։ Օ, տենց ես չեմ խորանում, է, ախր իմ սիրելի, լավ, всё, ամեն ինչին շոշափեցիր։ Հուսով եմ ուրախ ես։ Այսինքն սա ուղղակի մարքեթինգ է, հա՞։ Սրանց մեջ ոչ մի բան չկա։ Նայեք, մարքեթինգի զոհ չդառնաք։ Ստեղ ստում են բոլորին։ Վերջին Ֆակեյ ուտել մի հատ։ Վերջին շոյանքը։ Իմ ամուսինն էր, ուղղակի նա շտապում էր իր երեխաների մոտ, բայց ոչինչ։ Չէ՞։ Հիմա որ ամուսինը երեխա չունի։ Վերադառնա պայման։ Միշտ առաջ ամուսին։ Արի ինտեղ հա։ Լավ, երեխեք, всё, пока։ Ուղղակի այս երկարը խոսում է իմ և Ջուլիայի ամբողջ զգացմունքների մասին։ Ես Ջուլիան չեմ ցույց տա, բայց կարաս խոսես կստեցի։ Որ ուրիշն է քեզ գերել, որ ուրիշն է քեզ տիրել, ուրիշին ես դու սիրել։ Լռել է։ Հավատով սպասել։ Վայ, աղջի, ավարյա է տալի։ Ավարյա է տվել։ Քո սխալը կզգաս և հետ կգաս։ Մեռել է, մեռել է, այլ ոնց հետ գա այդ խեղճ տղեն։ Նոր տեսար։ Հա, չի հիշում այս կլիպը։ Մեռնում է իրոք։ Երեխեքի բնական մազերը։ Ես չեմ ուզում քեզ մոռանալ։ Բոլորս միասին։ Այս խաբկանքին, այս տանջանքին անհնար է դիմանալ, ես չեմ կարող քեզ մոռանալ։ Կներեք։ Իմ անցյալից լուռ հեռանալ։ Այս խաբկանքին, այս տանջանքին անհնար է դիմանալ։ Երեխեք, ձեզ էլ ասեմ լավ, քանի որ ես թաքցնել ոչինչ չունեմ ձեզնից։ Ուրեմն ես եմ մեկին քրաշվելուց դուրսը, երբ որ մեր մոտ բան չի ստացվում, որտեղ ես էլ ինքն էլ ոչ մի բան չենք անում։ Ես այսպես տանջում եմ, այսպիսի երգերի տակ, ափսոս դրսում անձրևթի չի, թե չէ պադագոլնիկին կնստեի ու կնայեի դուրս։ Բայց ցավոք միայն այս երգը կարող եմ լսել, որտեղ Դուբայում այս պահին անձրև չէ։ Քրաշվեք, սիրելիներս, քրաշվեք։ Մգնավեննի քրաշներ։ Միշտ եղեք քրաշված, սիրեք և սիրվեք։ Շնորհակալություն։ Ձեզ հետ էր երաժշտական փոստարկղը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։ Սիրելի ներկաներ, հարգելի սեղանակիցներ, սա մեր վերջին օրն է Դուբայում, սակայն ոչ մեր վերջին trip-ը, Այո։ Առաջինն է, даже սենց երկու իրականում, բայց լավ։ Որպես ընկերներ առաջինը։ Այո, բայց մենք պլանավորում ենք դեռ trip-եր, ճիշտ է, Ջուլիա ջան։ Ճիշտ է։ Պլանավորում ենք նաև իմ աշխատանքի ընդունվելը այլ վայրում։ Այո, եթե որևէ Եթե աշխատանք կա, առաջարկներ գրեք ունեք, կոմենտներում։ Ուղղակի ես չգիտեմ, էլի, մենք այնքան բան ենք ասում, որ դուք գրեք կոմենտներում, չգիտեմ, կողմնորոշեք որն է ձեզ հարմար, դա էլ գրեք։ Ով ինչին է արձագանքում։ Ով ինչով կարող է, թող օգնի, երեխեք։ Լայքեք, ժողը սագիկ հասնենք 1000-ի։ Դա կատակ էր իրականում, 10,000-ի։ Ինչևէ, մենք կրկին գնում ենք ծով, արևը ելել է, ելել։ Իրականում լավ շոգ է։ Ու իրական լավ շոգ է, չնայած որ ավելի հով չէր այսօր ցույց տալի։ Հա։ Ես չգիտեմ, երեկ պատմել եմ թե չէ իմ մետրոյի crush-ի մասին, բայց այդ հույսով եմ գնում մետրո։ Թեթև պատմել եմ։ Հա, թեթև պատմել եմ։ Այ, այսպես բաները ես չեմ հիշում։ Ի դեպ, նշեմ։ Բայց մնացած մանրամասները հիշում եմ կյանքում։ Մեջքս խաշվում է ի դեպ։ Իսկ դուք այդտեղ ձյան տակ եք։ Տեղն ա ձեզ, տեղն ա ձեզ։ Քիչ ա, даже մի բան եք ասեի։ Ոյ, -20 ըլի չգնանք գործ, երեխեք։ Աղոթենք եկեք։ Բոլորս միասին գրեք ամեն կոմենտներում։ Ոյ։ Ինչպես նայում ենք, հասնում ենք մետրո, գնանք On Passive, հա, Այո։ կայարան։ Արո, Այնտեղից էլ Արոն չգիտեմ ով էր, բայց ինձ դավաճանում է պարզապես։ Again։ Հա։ Հա, On Passive ենք իջնում, բայց չգիտենք քայլելու ենք այնտեղից թե չէ։ Հավանաբար քայլեք, չէ։ Չգիտեմ, այս շոգին։ Պետք ա որ։ Ուրեմն տաքսավատ կանենք։ Ինձ թվում ա, պետք չի այս ժամը կորցնել, խլել beach-ից, քանի որ վերջին օրն է։ Beach-ը այստեղ է մեր մեջից։ Եթե ինչ։ Միշտ առաջ հայերս իրար հետ հետ ենք բերելու սաղ մեր Մի հողերը։ ազգ, մի բուռ։ Չեմ խնդում, հա, ոչ, Արարատը մեր հետ ենք լեռն ա։ բերելու մեր բոլոր հողերը միասին։ Գիտեմ, ցավոտ թեմա է, բայց Դուբայն էլ է Հայաստանի մաս, Դուբայն էլ ենք հետ բերելու։ Մենք էլ աշխատանքային այցով ենք այստեղ։ Այո, այցելում ենք ծով, տեսնենք ծովի մակարդակը։ Դա մենք ուղղակի բնապահպաններ ենք։ Ռիսկային է թե ոչ։ Դու բնապահպան չէ՞, բայց այդպես չի։ Օլեգը հիմա մեզ նայում է, ձեռքով անենք Օլեգին, իմ ծանոթ բարեկամ։ Այդպես։ Եվ մնացած իմ նախկին և ներկա կոլեգաներին, նախկիններին ասելիք չունեմ, ներկաներին միշտ առաջ որդիներ։ Իսկ ապագաներին։ Պաշտպանենք բոլոր երեխաներին միասին։ Իսկ ապագաներին չես մտածում իմ մասին։ Ինչ ենք հա։ Հա, ի դեպ նա դիմելու է մեր մոտ գործի և ընդունվելու է, ի դեպ։ Ուղղակի ինքը դեռ չգիտի դրա մասին, ոչինչ։ Ընդունողը Լիանն է։ Այո, ես եմ HR-ը։ Մեր UN-ի։ Մարդ չկողջի։ Միշտ առաջ որդիներ։ Եթե սրանցով էլ մատերս եմ ճղել ես։ Հարգելի հեռուստադիտողներ, սա մեր գնալու վիճակն է, նա։ Հիմա նորմալ վլոգ ես կանեմ այս կողմից, որպեսզի տեսնեք։ Դուք կհարցնեք ինչու մենք այսօր չկայինք։ Սա մեր վերջին օրն էր։ Մենք կարծեմ սկզբում վլոգ արեցինք, որ մեր վերջին օրն է, ինչ որ մի հատված, տենց ուրախ, երջանիկ, բայց հետո, բայց դա այդ պահն էր ուղղակի։ Հետո մենք իրար փոր թափեցինք էլի։ Եվ մենք բազմաթիվ ֆիզիկական և հոգեբանական տրավմաներով վերադառնում ենք հայրենիք։ Գիտենք, որ դուք հիմա ոտքով գնում եք, որտեվ տրանսպորտ չկա։ Ես ամեն ինչ տեսել եմ, 2 ժամ ա տալի 9 կիլոմետր հասնելը, 4000 դրամ, կստացի։ Դա Երևանն է։ Մենք այնտեղ տանն ենք, Դրա համար վերադառնում ենք տուն։ Չգիտեմ, երեխեք։ Ուղղակի, չգիտեմ։ Չկան։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք ամենակարևոր պահը չեմադանը քաշ տալու չենք նկարել։ Ինչպես լիքը կարևոր պահեր։ Քաշ էինք տալիս։ Բայց կարևորը Ջուլիան իր դոզան ընդունել է։ Եվ գալիս ենք երևի։ Հուսանք հասնենք։ Վերջին անգամ, համբույր քեզ տամ, վերջին անգամ շուրթերս զգամ։ Bye։ Շատ հետաքրքիր վլոգ ա եղել այս անգամ։ Կեսը մոռացել ենք նկարել։ Լիքը կարևոր պահեր են եղել մեր կյանքում։ Երեխեք, իսկ դուք գործի գնացել եք այսօր, թե տնից եք։ Պատասխանեք կոմենտներում։ Շատ կրիժ անենք, տնից ենք գնում, ոչ Այդ օրը։ Ու վերջի օրը։ Ու հիմա։ Ես մտածում էի, որ մարդիկ